Բժիշկ Միասնիկովը հողին է հավասարեցրել ժամանակակից բժշկության լեգենդները, բացառիկ խորհուրդներ, որոնց մասին ձեզ ոչ ոք երբեք չի ասել։ Ալեքսանդր Լեոնիդի Միասնիկովը հայտնի սրտաբան է, ընտանեկան բժիշկ և գրող։ Նա գիտելիքների մեծ պաշարով և փորձով բժիշկ է։ Նրա մասնագիտական գործունեությունն սկսվել է Մոզամբիկում և Անգոլայում։ Երկար ժամանակ Միասնիկովը զբաղվել է բժշկական պրակտիկայով Ռուսաստանում, հասցնելով նույնիսկ լինել Կրեմլի հիվանդանոցի գլխավոր բժշկի պաշտոնում։ Բժշկության առասպելն էր։ Մրսածության դեմ միակ գործուն միջոցն ամուր իմունիտետն է։ Շատ մարդիկ սխալմամբ ենթադրում են, որ մրսածությունից իրենց կարող է փրկել հերթական գովազդվող տեղամիջոցը։ Բժիշկ Միասնիկովը պնդում է, որ մրսածության դեմ պետք է պայքարել ոչ թե հիվանդության ընթացքում, այլ դրանից մի քանի ամիս առաջ։ Հարկավոր է հասկանալ, որ իմունիտետի բարձրացման դեղամիջոց գոյություն չունի։ Եթե այն գոյություն ունենար, ապա շատ հիվանդություններ, ներառյալ ձիահը, չէին ներկայացնի վտանգ հասարակության համար։ Երկրորդ, չկա այնպիսի հիվանդություն, ինչպիսին դիսբակտերիոզն է։ Արտասահմանում բժիշկները չեն հասկանում, թե ինչ է նշանակում դիսբակտերիոզ ախտորոշումը։ Արտասահմանցի պացիենտների մոտ նույնպես լինում են ստամոքսի խանգարումներ, բայց փորձառու մասնագետները հասկանում են, որ դրա հետևում կարող են թաքնված լինել տասնյակ պատճառներ, իսկ մեզ մոտ այդ բոլորին անվանում են դիսբակտերիոզ։ Միասնիկովը պնդում է, որ դիսբակտերիոզը չի կարելի դիտարկել որպես առանձին հիվանդություն։ Երրորդ, սննդի արդյունաբերությունը մեզ ավելի շատ է սպանում, քան դեղագործականը։ Բժիշկը պնդում է, որ պետք է ճիշտ սնվել։ Ամեն օր մարդը պետք է ուտի 5 կիլոգրամ միրգ և բանջարեղեն, համադրելով դրանք մսի և ձկան հետ։ Առողջ կենսակերպի պարտադիր տարր պետք է դառնան ֆիզիկական վարժությունները՝ շաբաթական 5 անգամ 40-ական րոպե։ Բժիշկ Միասնիկովի 3 գլխավոր խորհուրդները։ Երբեք մի խղճացեք ձեզ, պետք է ավելի շատ շարժվել և ստամոքսին երես չտալ տարբեր քաղցրեղեններով և թխվածքներով։ Պետք է մեկընդ միշտ մոռանալ վերելակի մասին։ Բժիշկը պնդում է, որ դանակը մեջքում մարդը նույնիսկ կարող է սողալ մինչև երկրորդ հարկ, այնպես որ արժե ինչքան հնարավոր է քիչ օգտվել վերելակից։ Երկրորդ, մի վստահեք դեղերի գովազդին։ Գովազդված դեղամիջոցների 95%-ը բացարձակ էֆեկտիվ չէ։ Երրորդ, պետք չէ անհանգստանալ ապագայի համար, չէ որ սթրեսային վիճակները միայն կխորացնեն տարբեր հիվանդությունների ընթացքը։ Անհրաժեշտ է ապրել այսօրով, բայց ապրել ճիշտ։